ԳՇՊ-ի Տեղակալի հրամանի պատճառով 60 հոկանոց խումբը անհետ կորել է։ Ժողովուրդը Տորաթերթը գրում է, որ Հայաստանի Հանրապետության Զինված ուժերի պատրաստության գլխավոր վարչության պետ, Զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ Անդրանիկ Մակարյանը Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչությունում քննվող քրեական գործի ճանակներում ներգրավված է որպես մեղադրյալ։ Անդրանիկ Մակարյանը այն 4 զինվորականներից մեկն է, որոնք չեն միացել գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի եւ մյուս զինվորականների հայտարարությանը, Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջելու։ Չնայած նրան, որ դատախազությունը մանրամասներ չեր ներկայացրել ներ Ժողովուրդ Օրաթերթի այն հարցմանը, թե կոնկրետ ինչ է արել Մակարյանը, որ հայտնվել է Մեծադրիալի աթորին։ Մες որոշ մանդրամասներ են հայտի դարձել։ Մասնավորապես Մակարյանը 60-ից ավել քանակությամբ ձորքին կոնկրետ առաջադրանք է տվել։ Որ կատարեն պատերազմի ժամանակ ինչի հետևանքով 60 հոկանոց ձորքի զգալի մասն են հետ կորել է, և ոչ մի քիչ օրս հայտնի չէ թե ուր են, իսկ մի մասն էլ փախել է։ Ըստ էութության նախաքաննական մարմինն էլ հենց 60 հոկանոց ձորքի առերծվածայինան հետանալու մեջ տեսել է գլխավոր շտաբի պետի տեղակալ Մակարյանի մեղքը։ Կասկածներ կան, որ Մակարյանը դիտակցել է, որ 60 հոկանոց ու ޒօրքին ուղարկում է Մահվանդուրը, բայց անկախ այդ հանգամանքից նրանց առաջ խնդիր է դրել, ինչն էլ ճակատագրական է դարձել շատերի համար։ Հիշեցնենք, որ Մակարյանի անունը այս քանից հետո շրջանառվում է որպես Օնիգ Գասպարյանին հավանական փոխարինող։ Նյութի աղբյուրը՝ Լրագիրը։ Պատրաստ լինենք Թշնամու Նոր Սադրանկների։ Լրագրող Նաիրի Հոխիկյանի գրառումը. Ադրբեջանը չի ཐակցնում, որ ունի առնվազն 1 սպանված զինվորական։ Աֆغان Բահրամ Օղլու Խամզայև Թշնամին ասում է, թե իրեն զինվորը սպանվել է հայկական կողմի դիպուկահարի կրակից։ Հայկական կողմը հերքում է։ Պաշտոնապես հերքում է, բայց ես ուրախ կլինեմ, եթե իրականում մերոնք այդ կեր պատժեն դժնամուն։ ՌԴՊՆ-ն հայտարարություն է տարածել, թե մտաղիսից քարվաճար ճանապարհին, որի մեջ մասոմեր հսկողության տակ է, գրակա հերթի տակ է հայտնվել ադրբեջանական ավտոշարասյունը։ Դժնամին կորուստներ ճունի, ռուսները չեն նշում, թե ով է գրակել ադրբեջանական ավտոշարասյան վրա, ճիշտ նույնքերp ինչպես որ չեն նշում, թե կոնկրետ ով է գրակում հայկական բնակավայրերի վրա։ Պատրաստ լինենք աշնամու նոր սադրանքների, որոնք կարող են լինել ինչպես Արցախի, այնպես էլ Սյունիքի եւ Տավուշի ուղությամբ։ Խոճապի կարիք իհարկե չկա, բայց պատրաստ լինել գրակոչների մասին նոր տեղեկությունների պետք է։ Նյութի աղբյուրը՝ Mammuley-ը։ Ինչ նոր ռազմական օպերացիա է ձեռնարկում Թուրքիան։ Թուրքական լրատվամիջոցները շարունակում են քննարկել թուրքական զինված ուժերի հնարավոր ռազմական նոր գործողությունը Սիրիայի քրդերի դեմ։ Ավելի վաղ եւ Թուրքիայի նախագահը եւ Արդգորց նախարարնակ նարկել էին նշյալ ռազմագործողության մասին։ Ըստ թուրքական լրատվամիջոցների ռազմական գործողությունները քրդերի դեմ իրականացվելու են Մանդիջ, ԹելԹեմիր, Այն Իսա եւ Թել Ռֆաթ շրջանների ուղությամբ։ Թուրքիա parberakana հարձազրուցիած կածրել Սիրիայ ընդ դիմադիր զինված խմբավորումների հրամանատարների հետ, որոնց անունները չեն հrapարակվում։ Ինչպես հայտնի է Սիրիայ ազատ բանակը համարվում է Թուրքերին դաշնակիցը եւ Անկարան 1 անգամ չէ որ նրանց միջոցով կամ օկնությամբ Սիրիայի քրդերի դեմ ռազմական օպերացիաներ է իրականացրել։ Էրմենի հաբերի փոխանցումը փոխանցում է, որ արդեն բոլոր նախապատրաստական աշխատանքները ավարտվել են ռազմագործությունները սկսելու համար։ Հիմա Տեղի զինալները սпасում են Թուրքիի հրամանին ավելի վաղ Թուրքպահեստազորային գեներալ Նաին Բաբուրոգլուն ասել էր որ առանց ԱՄՆ-ի եւ Ռուսաստանի թույլտվության Թուրքիան չի կարողանա լիարժեք գործողություն իրականացնել քրդերի դեմ Քանի որ այդ տարածքի օթային սահմանը գտնվում է երկու երտերությունների վերահսկողության տակ ന്യൂթի աղբյուրը armbloginfo.ru Ադրբեջանը պատրաստ է կարկավորել հարաբերությունները Հայաստանի հետ Ադրբեջանի ԱԳ նախարար Ադրբեջանի ԱԳՆ Ջայխոն Բայրամովը Բելարուսում ելույթ ունեցել է ԱՊՀ անդամ երկրների ԱԳ նախարարների խորհրդի նիստում։ Նա մասնավորապես ասել է, որ 44 օրի պատերազմի ընթացքում Ադրբեջանական տարածքների 30-ամյա occupatcion-ը ավարտվել է եւ ապահովվել է Ադրբեջանի տարածքային ամբողջականության վերականգնումը։ Նախարար Բայրամովը անդրադարձել է նաեւ 2020 թվականի նոյեմբերի 9-ին եւ 2021 թվականի հունվարի 11-ի հայտարարությունների կատարմանը։ Ուշագրավ է եղել այն, որ Բայրամովը գրկնելով Բաքվի թեզը հերթական անգամ ասել է, որ Ղարաբաղյան հակամարտությունը մնացել է անցյալում, եւ Ադրբեջանը պատրաստ է կարգավորել հարաբերությունները Հայաստանի հետ։ Հիմքում ըննալով միջազգային իրավունքի սկզբունքների հարգումը, այդ թվում ինքնավարենությունը, սահմանների անձեռմխելիությունը եւ տարածքային ամբողջականությունը, Newthy Aghpyurը հրաཔարակե է։ Սերժ Սարկսյանի անզայրածիր ունեցվածքը։ Լևոն Բարսեղյանն իր Facebook-յան էջում գրել է նախագահի տեխնատուների ամենահարուստը, ղորцоղ նախագահ Սերժ Սարկսյանն է։ Ըստ նրա ցույցի եւ եկամուտների հայտարարագրի, նա Ստեփանակերտ քաղաքում ունի 96 քառակուսի մետր մակերեսով շենքշինություն, որը նրան պատկանում է ընդհանուր բաժնային սեփականության իրավունքով, ինչպես նաեւ 92 թվականի արտադրության Mitsubishi Montero Magnishi ավտոմեքենա։ Սերս Սարգսյանը ունի 18-ից 20-րդ դարի հին իրեր. արձանիկներ, քանդակներ եւ վայլեն։ Ինչպես նաեւ Խանջանի, Սարյանի, Հակոբյանի, Գյուրջյանի, Բաշինջախյանի, Մինասի, Երևանդ Քոչարի, Կոջոյանի, Աղեղյանի հեղինակածք՝ Տավների հավաքածու։ Սերժ Սարգսյանն ունի նաև 20-րդ դարի ժամանակագից նկարիչների 32 կտավ, which վերաբերվում է Եկամուտներին։ Սերժ Սարգսյանը 3.899 դրամի աշխատավարձ ստացել է նախագահի աշխատակազմից։ Ինչպես նաև 2.596000 դրամի աշխատավարձին հավասարեցված հավելագրումներ։ Նախագահի տեղնացուն Հայաստանի Հարավպետության բանկերից մեկում ունի Avand, որից ստացած տոկոսա գումարը կազմել է մոտ 10 միլիոն 925 000 դրամ։ Ինչ վերաբերում է դրամական միջոցներին, Սերժ Սարգսյանը հունվարի 16-ի դրությամբ ունեցել է 108 միլիոն 400 000 դրամ։ Նշենք, որ 2012 թվականի խորհրդարանական ընտրությունների ժամանակ Սերժ Սարգսյանը դարձյալ հայտարարագրեր ներկայացրել Այստորի անցած մեկ տարվա ընթացքում ստացել էր 3.896.800 դրամ աշխատավարձ 2.450.089 դրամэл աշխատավարձին հավասարեցված հավելավճար։ Հայաստանի հարավեւտյան նախագահանայի եւ տրված փոխհարություններ ուներ, որոնցից ստացված տոկոսները կազմել են 8.740.000 դրամ։ 2012 թվականի մարտի 1-ի դրությամբ Սերժ Սարգսյանի դրամական հաշվին եղել է 105.600.000 դրամ։ Ինձ մի հածարյան, 3 հատ 바신ջաղյան, 파타թիր 택սի կուղարկեմ։ Որ դուצאպեր, โรջիկովես առել, ന്യൂթի աղբյուրը info24today։ Իրանը խառնեց Մոսկվա-Անկարա ծրագրերը։ Իրանի քաղաքական եւ զինվորական բարձրաստիճան պաշտոնյաների կտրուկ հայտարարությունները զգալի օրեն կողդրում են, են ռուս-թուրքական ծրագրերի մինչ այս հուն ընթացքը։ Իսկ Հնդկաստանի աջակցությունը այլ entrankhain նախագծերին ավելի է ընդգծում այս իրավիճակը։ Հայաստանի համար հնարավորությունների նոր դուռ է բացվում սահմանների փոփոխության վերաբերյալ իրանական հարցադրումները ՌԴ-ին ընդգծում են այն հանգամանքը, որ Մոսկվան է այս գործընթացների նախաձեռնողը եւ գլխավոր դերակատարը։ Ընդ որում դատելով իրանցի պաշտոնյաների հայտարարություններից ինչպես նաև պատերազմի ժամանակ տեղի ունեցած ողորմ իրադարձությունների վերաբերյալ վերջերսի հայտեկաց տեղեկություններից Իրանը նկատի ունի ոչ միայն Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզը, այլև Արցախի հարավի օկուպացիան, որը վերածվում է Իրանի դեմ պլացդարմի։ Արցախի օկուպացված տարածքներում Իսրայելի ինչպես նաև Ահաբի քիչների ներկայության վերաբերյալ Իրանի ցօշտ հայտարարությունները եւ հարցադրումները նույնպես ուղված են ռուսաստանին։ Ինչը ընդգծում է Մոսկվա, Անկարա, Իսրայել համազանությունների ոչ միայն հակահայ, այլև հակիրանական ուղվածությունը։ Մոսկվան չի պատասխանել իրանական հարցադրումերին։ Կրեմլին հարող փորձագետները նշում են, որ Մոսկվան եւ Անկարան աչքաթողեն արել Իրանին եւ հիմա ստիպված կլինեն հաշվի առնել նրա շահերի հետ։ Հայ-իրանական հնարավոր առանցքը հայտնվել է ռուսական խարոշչության տիրախում հայերին խորհուրդ են տալիս ծվարել ռուս-թուրքական համազանություններում եւ դեմ չգնալ Իսրայելին։ Իրանը աշացումով մտավ խաղի մեջ, աշացումով սակայն հայկական խորհրդարանը ապարտավոր է կայացնել վճռական որոշումներ։ Հումանիտար օրա կարքի եւ թուրք-ադրբեջանական ագրեսիայի հայացակարքի վրա մակաբուցելու փորձերը անհետևանք չեն մնալու։ Newthի աղբյուրը՝ lragire.ey